Բալիս, բալիս։ Այդքանը լես չամփեն արեցի, կե։ Այսքանը։ Բա թաղապետարանը պետք չաներ էլի, որ չաներ, սենց չեր էլի։ Սարկում են ցաղինած դնում Շումախերի տեղը։ Հիմա որ քանդած էր, չէ՞։ Քանդածա բողոքում են։ Սարկում են էս ալնում։ Մարնական չի, չէ՞, վիրավոր բան, հա, կարևոր է դա։ Մի հատ մոմ առաջնի վարի։ Լավ եք բրծե։ Լավ եք բրծա, այո։ Գլխներս են ներել, եթե զարսի։ Մարդը հողագործությամբ զբաղվի։ Ես իմ փախստումի աշխատում եմ։ Երկու ադել պոպոչից առավելացրել։ Չեն թողում։ Իշքամ շատ ծառ։ Պոպոչից չեն թողում, այ ցավը տան։ Չեն թողում, մի հատ ծառ տնգի կգա կտուգանեք։ Ստեպադե շարում չթողեցին, հոր լսի չթողեցին։ Ես պետք է պատշարվի։ Ծառնա պայել է։ Ծառը չպայեր։ Ծառը չպայեր, ընկել է։ Ընկել էր, դու էլ տակը գործ էիր անում։ Երկու հոգով տակն ենք։ Չէ, հրաշք է, կարևոր մարդու բան չի եղե։ Ենկինոն։ Ենկինոն տեսել ես, որ ասպա թրիշ կկվի բնի վրայով։ Այո, այո։ Այո, այո։ Լավ է, բրծե։ Նարդուդի գիտար չեն, ես տեղ չի թերն, ես չեմ պատկերասնում։ Կարվորը հա մարդում է, աղպեր ես եմ, պապիրոսը պետ չել։ Էլոյան Ora is connected la eli. Երեմ միակ դեպքն է, որ օպելը մեղավոր չի։ Էսկոմ աղբեր։ Պար զերվում է, էլի։ Սաղ օպելը մեն չէ, մեղավորը նումի։ Ինչքան ավարյալում մեջ օպել կա։ Ամեն այճան աղբեն այճան։ Thank you.
մեքենային մոտ փնտրում եմ, գնացեք։ Սա դա գնում բան կարող է։ Կրան, եսի մենակ կրան։ Տորմուզ որ դալիս ես, հավում աչի։ Հետ տորմուզի չէ հեսանի։ Ախպեր, տորմուզ տվացնի չլի, բայց որ արագություն աղա, հետի չքնարկեք։ Արագությունը եղել է 70։ Ում ես ասում 70։ Արագությունը 70։ Հա, արագությունը, բալի։ Գնացեք փարթվեք, որ մարդ Եթե արագ եղե, հետեւի օպելը ախտել, ավելի արագ աղի որ հարմանալու։ Քոնե ուրախան մարդու բան չեղե քննարկում են։ Եթե 150 բան վեն եղե, 180 օկել։ Քոնե ուրախան մարդու բան չեղե, դրա քննարկում են։ Մի հատ ճշտ են կարողա հո հիվանդանոց չի գնացել վարորդը։ Ես տեսա որ սկորի նստավ։ Սկորի նստել, հա։ Այսինքն վարորդը սկորի նստավ բեմվեի։ Ես տեսա որ ստեղ սկորին բաց դուրը, բաց ինքը բացրացավ։ Հիմա գնացել է, չի գնացել, չգիտեմ։ Ու տենում ես բա։ Մի հատ կարողա։ Ո՞վ քաշտածները եկան էլ։ Դոր գտարա, ոչ մի բան չկա, քշեք դուրս եկեք, բան չկա, փարկասով բան չկա։ Մեքենայից ճանապարհը փակում եք, խնդրում եմ լրիվ ազատ եք ճանապարհը։ Խաշմերքն ամենօրը նում է տարի։ Դրա համար էստի ամենաճիշտ է արագաչափ։ Արագաչափ, արագաչափ չէ վերելնելի։ Նշան դնենք։ Նշանը չի օգնի այ քուցավը տանում, ի՞նչ նշան։ Նշանի հաշվի առնում։ Կարնե ոչ չեն առնում։ Նշանը եկեք հողամեջտեն դրի արագաչափը տարի։ Ոչ մի բան չկա, ոչ նշան կա, ոչ բան չկա, արագաչափը տարի։ Նշան, կարևորը նշան դրվի։ Նշան դնեն արագաչափ։ Նշան ու արագաչափ էլ։ Հա, ամեն օրը տելում ես տեմ ապրում, ամեն օրը։ Ամեն օր, չէ՞։ Հա, ամեն ամալ փաստեր կնանում է։ Այդ էլ ծոր չկա, ելում ես տելում ես։ Ուրան բան չերը։ Ախպեր, չորսներ կսեք, հիմա ինչա, վնասա, մի վրազեք, վրազում եք յան ինչ։ Ձեզի վնաշտակ դրեք ու ինչ եք սաղըտ։ Երկուսն եք ցեք։ Էդո։ Երկրորդն եք ցի։ Նույն տեղը։ Դու տակից Սամո։ Տղերքին տակից ասեք թող ինքոմ գնա։ Բագրիշկի ցեք ցեք, քաշի փոքի։ Բագրիշկի ցեք։ Չէ, չէ, չէ։ Բակենա, բակենա, հա։ Ասքի մեջա բայց գցած։ Հա, հա։ Ես պենկել ցեիք էլի։ Դե ասկիս է սա իսկրանի ապան էլ դա։
Ama patlat. Baba. Kama, kama. Edgar Heru. Edgar Can, duvar espo mu? Yok, Vay, bak, bak. Eski Esyan Esfır'a söylesin. Bir tane. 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 Bir Ես ակ ծազրաստիկ փռեի, ծազրաստիկ փռեի։ Կարող եմ դեռ չփռան, ես։ Այան եմ ես կողով քիչ անես, որ ապաստի էլ է, դրանք դես բացած է։ Հա, դեռ կարող եմ։ Հավանաբար։ Այո, ապրում ծայ են գնավ, հորս արա։ Չի թե։ Ես ապեր։ Ես մարդունը չի արա։ Այդ էլի պտի է բարձասնի։ Չէ սո։ Կարշակրի։ Սենց դիվակատանը կարշում սո։ Բանը, հնարավոր է կռանը պետք է դեն դե բառնալու օգտելու։ Չէ, տրոսը քանի։ Տրոսը քանի։ Տրոսը քաշի իրան։ Հաստատ։ Հաստատ։ Էս ժամանակ չեն տալի, դե վանգի նորից դեպք է եղել։ Հանդոք նրա չի դա։
Չտակը քար կա, պետք է բարձրացնեմ, որ քարը եկա։ Քարը անել, որ քարն ալ եսի ուտա։